Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մեր կանթեղ մշակութային հեռուստաժամի բազմահազար հայրենակիցներ օրը երեքշաբթի երեկոյան 7-ից 3 րոպե AMG-a հեռուստակայանով 2020 թվականի տարեվերջի վերջին թողարկումը կանթեղի սիրելի ժողովուրդ, չգիտեմ, այսօր ոնց եմ ասելու, օրինակ մեկս մեկին շնորհավորում ենք, բայց եկեք շնորհավորենք մեկս մյուսին, բարեկամ, հարազատ, հարևան, ընկեր, որ 2021 թվականը լինի հայ ժողովրդի տարին։ 2021 թվականը լինի մեր ուրեմն հաջողությունների տարին, ձեռքբերումների տարի, մեր հողերի հետ կապված ինչ որ 1-2 տարի առաջ էր այդ կարգավիճակը լինի մեր ուզածով սիրելի ժողովուրդ։ Ինձ թվում է, որ շնորհավորելու ենք մեկս մեկին անպայման այս առանցքային բառերը պետքա հնչի բոլորի շուրթերից, որ 2021 թվականը լինի մեր տարին, հայ ժողովրդի տարին, անցալի հայ ժողովրդի տարին, հայոց բանակի տարին, սիրելի ժողովուրդ։ Ես այդպես եմ կարծում, դա իմ անձնական կարծիքն էր, բայց ինձ թվում է մարդիկ համաձայն կլինեն այս խոսքերին, որ 2021-ը լինի մեր տարին, հայոց տարին, հայ ժողովրդի տարին, սիրելի հեռուստադիտողներ։ Այդ 2020 թվականի այդ կռիսի տարին, այդ կռկռը եկավ իր կռիսությունը անեց ժողովուրդ ջան, բայց դե մենք ընկճող չենք, ընկնող չենք, էլի ոտքի կկանգնենք եւ ամեն ինչ էլի կընկնի իր տեղը։ Ես լավատես եմ, եկեք բոլորս լավատեսությամբ զինվենք եւ տեսնենք ինչ է սպասում 2021 թվականին, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն ես առանձնացնել եմ այսօր կատարումներ չի հնչելու, տեսահոլովակներ, տեսանյութեր չի հնչելու, մերթ ընդմերթ, եթե ժամանակ լինի, ես կերքեմ, այսօր այդպես եմ ուզում անել, վերջին թողարկումը 2020 թվականի կանթեղի, որտև ամբողջը մեր զինվորն է, մեր բանակն է, մեր հերոս ազատամարտիկներն են, այդ թեման է արդեն սեպտեմբերից սկսած, դուք բոլորդ էլ տեսնում եք, այստեղ մի շատ լավ գրված կար, ասում է, ես աշխատում եմ միշտ նայել առաջ, կյանքն է սովորեցրել։ Ես հետ եմ նայում միայն մի դեպքում, երբ ցանկանում եմ տեսնել հայրենիքիս պատմությունը, անցյալը, անցած ճանապարհը, երբ ցանկանում եմ հպարտանալ, նեղանալ ճակատագրից ու էլի առաջ նայել։ Իմ հայրենիքը անկախ ու հզոր Հայաստանն է։ Իմ հայրենիքը անկախ տարիներ է ապրում, փոխհատուցում այն հազարավոր տարիների, որոնց ժամանակն է պայքարել այս անկախության համար, այն միլիոնավոր մարդկանց կյանքի, որոնց շնորհիվ մենք կյանք ու շարունակում ենք կերտել մեր ապագան։ Ես խոնարհվում եմ այդ մարդկանց առաջ, հպարտանում նրանցով ու ափսոսում նրանց համար։ Անցնում են տարիները։ Դեռ երեք մի փոքր տղա էի ու լսում էի մեծերից, թե ինչեր է զգացել հայը, մինչև հասնելը նրան։ Իսկ այսօր ես տեսնում եմ, որ մենք շարունակում ենք պայքարել, տեսնում եմ, որ դեռ հայը պետք է գոռա իր մասին, որ թշնամին պետք է վախենա մեզանից, որ իմ հաջորդները պետք է ապրեն այն Հայաստանում, որի մասին երազում էին իմ նախորդները, եւ որին այսօր ձգտում է իմ սերունդը։ Ես էլ եմ ուզում տեսնել այդ Հայաստանը իր Արցախ աշխարհով։ Ես անկախություն ասելով հասկանում եմ ազատ ապրելու լիիրավ իրավունք ու լիակատար հանգստություն, որ քեզանից երբեք այդ իրավունքը չեն խլի, որ դու երբեք չես ցանկանա հեռանալ քո պապերի ջանքերով ձեռք բերած հողից, չես լքի ընտանիքը, ընդհակառակը հետ կբերես բոլորին, որովհետև սա Հայաստանն է, իմ քո բոլորի հայրենիքը, մեր վաղվա կերպարի հիմքը։ Ես լրիվ համաձայն եմ Ռազմիկ Գասպարյանն էր գրել շատ գեղեցիկ խոսքեր էին, որ
ինձ թվում է համամիտ ենք, չէ՞ ժողովուրդ ջան։ Եվս մեկ անգամ երկու օր մնաց սիրելի հեռուստադիտողներ, որ այս տարին իր այն վատ բաներով ճանապարհենք, սենց ռադանենք գնա, թող 2021 թվականը ընդունենք գրգապած լավ ուրեմն նորություններով մեր հայրենիքի, մեր սահմանների անառիկությամբ եւ ինձ թվում է ամեն ինչ դեռ գորած չի։ Չէ հայրեն, չէ սիրելիներս։ Գուզի մեր թամսարն իմ սասուն ճամփա չգա դուրն է փակ Գուզի մեր թամսարն իմ սասուն ճամփա չգա դուրն է փակ Ես ինջս իմ շունաս քյարին մրհույս թողեց մզի փակ Ես ինջս իմ շունաս քյարին մրհույս թողեց մզի փակ Կարոտցել եմ Սուրբ Մարութին մշոդաշտի հավքերուն Կարոտցել եմ Սուրբ Մարութին մշոդաշտի հավքերուն Էրնեք դառնայի ջախրող արծիվ ու թրջեի մուշ սասուն Էրնեք դառնայի ջախրող արծիվ ու թրջեի մուշ սասուն Ես ինձ ցավեր տանջում հոգիս, որ ընկած եմ տարագիր Ես ինձ ցավեր տանջում հոգիս, որ ընկած եմ տարագիր Էրնեք երազով տեսնեի մրհույս բերող շեներգիր Էրնեք երազով տեսնեի մրհույս բերող շեներգիր Արծիվ սլացիր տաճգա Հայաստան գնա դու հասիր Էրզրում ուվան Արծիվ սլացիր տաճգա Հայաստան գնա դու հասիր Էրզրում ուվան գնա դու ասա որ գանք զորքով ուխտենք մենք արել խաչով ու սրով գնա դու ասա որ գանք զորքով ուխտենք մենք արել խաչով ու սրով քաչ խմբերով գնանք մենք առաջ շուն թուրքերին տանք արժանի հարված մեր երագույնը թող միշտ փողփողա խնուս ու շադախ եւ հողում Արցախ մեր երագույնը թող միշտ փողփողա խնուս ու շադախ եւ հողում Արցախ մեր երագույնը շողշողալու է թե Հայաստան աշխարհում թե Արցախ աշխարհում սիրելի ժողովուրդ ջան թույլ տվեք նաև իմ կանթեղ հեռուստաժամի եւ իմ հազարավոր հայրենակիցների անունից նաև շնորհավորել AMG հեռուստակայանի ողջ աշխատակազմի նոր տարին ամանորը հանձին իմ շատ հարգելի, իմ շատ սիրելի ազնվորության Էդուարդ Քալաջյանի Էձիկ ջան
շնորհավորում եմ ընտանիքիդ հետ, երեխաներով ամենալավն ու բարին քեզ աղբերս, սկան որ կանթեղը եթերում է եւ շատ շնորհակալություն քեզանից այդ մարդկային վերաբերմունքին։ Ուրեմն AMGA News Կարինե Կեպենյան ջան, շնորհավորում եմ քո նոր տարին, քո ամանորը, մամայի, եղբոր, ընտանիքիդ բոլորին իմ կողմից եւ իմ հազարավոր հայրենակիցների անունից, նաեւ բոլոր հաղորդաշարերը, որ կան AMJ հեռուստակայանի, կարողա բաց թողնեմ բոլոր հաղորդավարներին, հեղինակներին, հաղորդումների բոլորի նոր տարին շնորհավոր մեր թողարկիչը Արտուր ջան, քո ընտանիքին էլ շնորհավոր, ամանոր, ամենալավն եմ ցանկանում բոլորին, ժողովուրդ ջան։ Եվ ուզում եմ ասել, տա Աստված 2021 թվականը լինի մեր տարին, ոնց որ սկզբում նշեցի, սիրելի ժողովուրդ, շատ դաժան, շատ չգիտեմ ինչեր քաշեցինք այս 3 ամիսը բոլորս։ Եվ ասում եմ, հոգեկաններս խանգարվավ, գժի պես փողոցներն էինք ման գալի, այդ օրերը հիշում եք, չէ՞, նա որը նայես, որը թողաս, արդեն զգում ենք, որ ազդում էր մեր վրա։ Ես նաև ուզում եմ այստեղից, որտեղ նայում են Հայաստանում, հաղորդումը նայում են, կանթեղը շատ մարդիկ կան, որ նայում են, ուզում եմ նաև մեր հերոսածին, որդեգորույս մայրերին, հայրերին, ժողովուրդ ջան, այդ մամաներին ու պապաներին մեծ համբերություն մաղթենք, ժողովուրդ, ես չգիտեմ, ես չեմ կարող ասել շնորհավոր նոր տարին, ինչ ասես, ինչ շնորհավոր ես այդ մարդկանց նոր տարին, չգիտեմ, ես իրենց ցանկանում եմ մեծ համբերություն, այդ զուլում դարդի մեջ, հեսա 2 օրից նոր տարի է, պատկերացնում եք սեղանին, որ պետքա բաժակ խփեն այդ հազարավոր ընտանիքները, որ հերոս տղեկ են տվել, ես չեմ ուզում հիմա խորանալ, ես արդեն սենց տեսնում եմ այդ պահը, ես դրա համար իրենց ասում եմ մեծ համբերություն, մամաներին, պապաներին, տատիկ պապիկներին, այդ զոհված հերոս տղերքի, ուրիշ բան չեմ ասում ես, այդ ինչ պետք է ասենք, հա, որ սրտները հովանա, ոչ մի բան, ուղղակի պինդ եղեք սիրելի մայրեր, հայրեր, որտև կան էլի երեխեք ձեր ընտանիքներում, ես քանիսի հետ խոսում եմ, գրվում եմ, զանգահարում եմ, այն որ ասում եմ սիրտ եմ տալի, երգում եմ, երգերս եմ ուղարկում իրենց, այսօր սահմանում կանգնած մոտիկ ընկերներ կային, գրեցին ինձ Facebook-ով, Գևորգ ջան, պոստերում ենք, նկարը ցույց տվեցին, հեռախոսի մեջ կա, սկան զուն ժողովուրդ, ասիկ այնի, ինչ անեմ, ձայնա գրեցի հեռախոսով 2 երգ, 2 երգ ուղարկի իրանց, բայց այդ ոնց ուրախացան, ասում է Գև ջան, ասում է, տղեկով լսեցինք այս երգ, այս ինչ ոգևորվեցինք, էներգիա առանք, ասենց ամեն մեկս մի բանով պետքա օգտակար լինենք, դրա համար ես ասում եմ, ամսի 31-ին, որ բոլորը պետք է բաժակ բարձրացնեն, զոհված հերոս տղաների ընտանիքները, մամա, պապաները, ես իրենց միայն ցանկանում եմ մեծ համբերություն, որ այս զուլումի մեջ կարողանում են մարդիկ հլա ապրել, բոլորս էլ տեսանք նորություն չի իմ ասածը, սիրելի ժողովուրդ, հետ նորություն չի իմ ասածը, բոլորդ էլ գիտեք ինչ են քաշում, նաև ովքեր հիմա առողջապահական կենտրոններում, հիվանդանոցներում հազարավոր մեր վիրավոր զինվորներն են, տղեկ ջան, պինդ եղեք, ուրա այս քովիդը, այս այլանդակությունները վերջանա, որ գնամ, ինչքան հիվանդանոցներ կա պետք է մտնեմ, որտեվ իրենց հետ եմ խոսում ես, զանգում են վիդեոյով, տեսա զանգով, երգում ենք, խոսում ենք, ուրախացնում ենք տղաներին, ժողովուրդ ջան, իրենց քաջ առողջություն, շուտապույտ ապաքինում մեր վիրավոր զինվորներին, բոլորդ էլ տեսել եք, ինչ վիճակում են հիմա գտնվում մեր զինվորները, իրանց ցավը տանեմ ես, այս էր իմ մաղթանքը նոր տարվա,
2021 թվականի մաղթանքս սա է, որ սկզբում նշեցի, լինի մեր տարին, հայ ժողովրդի տարին, եւ մեկ էլ մեր հազարավոր զոհված երեխեքի ծնողներին մեծ համբերություն, մամա-պապաներին։ Ախր շատ Շուշին էլ լինելու, ընդեղ էլ հարսանիքա լինելու, համբերեք ժողովուրդ ջան, ամբողջը լավա լինելու, որտեվ չի կարա քանի հազար տարվա բերդաքաղաք Շուշին, որ սրանք 80 տարվա, 100 տարվա պատմություն էլ չունեն, տիրանան Շուշի, նման բան չկա, ոնց կլինի, այդ ժամանակ, որ Շուշին կար, այդ ցեղերն ուր էին դրանք, կույտ ցեղեր էին, էլի, սենց բոշի ғայդա, ուր էին, որ հիմա Շուշիում ընդեղ երգում են, 3 սարի աղջիկն են նվագե Շուշի եկեղեցու մեջ, մարդ պայթում է, էլի, տրաքում է, էլի, բայց ոչինչ, նվագեք, վերջի նվագն աս, երեք ես տեսա այդ կադրը, ասի վերջի նվագը տլլի, ինչ ասեմ, նվագի, վերջի նվագը տլլի, դուքով էլ սարի աղջիկ, բայց ոնց կլներ, այդ եմ ասում, ամեն ինչ լավա լինելու, թող 2021 թվականը լինի մեր համար ամենալավ տարին ժողովուրդ ջան, այսքան տարիների մեջ 21-ը լինի լավ տարի, եկեք բոլորս հենց հիմա առաստված աղոթենք մեր սահմանում, դիրքերում կանգնած մեր զինվորներին, այդ ձուն ձմեռնոցով կանգնած երեխեքի համար, իրենց անփորձանք ծառայություն, թողել ոչ մի բան չլինի, ինչ որ լինելու է, մեր ուզածով լինի ժողովուրդ ջան։ Համակարծիք եք, չէ։ Այս գեղեցիկ երգն էլ Լեռների գագաթին հարատև մնում է գարունդ Ղարաբաղ հազարան երամդ ոսկե թև երգում է գարունդ Ղարաբաղ երգում է գարունդ Ղարաբաղ եղնիկիդ աչքերը ջրերին քո սերն է միշտ պատմում աշխարհին եղնիկիդ աչքերը ջրերին քո սերն է միշտ պատմում աշխարհին ախ սիրուն եղնիկս վիրավոր ախ սիրտը հույզիցով սիրավոր ախ սիրուն եղնիկս վիրավոր ախ սիրտը հույզիցով սիրավոր քո սունյան սարերն են թիկունքդ լուսին ու աստղերն են աչքունքդ աստղունքին բույր կտան ծաղկունքդ վառվում է գարունդ Ղարաբաղ վառվում է գարունդ Ղարաբաղ եղնիկիդ աչքերը ջրերին քո սերն է միշտ պատմում աշխարհին եղնիկիդ աչքերը ջրերին քո սերն է միշտ պատմում աշխարհին ախ սիրուն եղնիկս մոլոր է թախից կաչկերում խռով է ախ սիրուն եղնիկս մոլոր է թախից կաչկերում խռով է երկնահաս լեռներից ուժ առած Պապական օջախ ես լույս վառած, աշոտնել քո սիրով հմայված, երգում է գարունդ Ղարաբաղ, երգում է գարունդ Ղարաբաղ, եղնիկիդ աչքերը ջրերին, քո սերն է միշտ պատմում աշխարհին, եղնիկիդ աչքերը ջրերին, քո սերն է միշտ պատմում աշխարհին Ախ սիրուն եղնիկս մի գնա Քո դրախտ օրանը մի թողնի մի գնա Ախ սիրուն եղնիկս մի գնա Քո դրախտ օրանը մի թողնի մի գնա Ես էլ էսպես ժողովուրդ ջան լավ է լինելու ամեն բան ինձ թվում է
2021 թիվը հա ասեմ էլի, հա ասեմ, թող չկրկնվեմ, սիրելիներս, որ մեր ուզածովա լինելու, մեր կորցված տարածքները, մեր կորցրած հողերը նորից ետ ա գալու մեզ, Շուշիի Ղազանչեցոց Սուրբ եկեղեցում լինելու են էլի պատարակներ, լինելու են էլի Հարսանյանց հանդեսներ, ամեն բան էլ լինելու է ժողովուրդ ջան, երևի մեզ ինձ թվում է մի քիչ համբերություն ա մեզ պետք եւ մեր բանակին եկեք այսքան չկասկածենք մեր հզոր բանակին, սիրելի ժողովուրդ, կապ չունի, ինչ եղավ անցավ, այդ մենք չենք, որ պետքա ասենք ինչի էսպես եղավ, ոնց էսպես եղավ, բայց հետ ա գալու ամեն բան։ Ես ուզում եմ լավատես լինել, սիրելի ժողովուրդ, եւ այս 2020 թվականի այս ինչքան բան կար, sense քցենք մի կողմ ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ ջան, եւ բոլոր ուզում եմ ես նաեւ որ տարեվերջյան այս վերջի փակումն է 2020 թվականի կանթեղ հեռուստաժամի նաեւ շնորհակալություն հայտնել Լոս Անջելեսի Միացյալ Նահանգների ողջ հայությանը սեպտեմբեր 27-ից մինչև հիմա դեռելի հետո էլ ինչքան դուք կանգնեցիք հայոց աշխարհի Արցախ աշխարհի կողքին ապրեք ցավները տանեմ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամբողջ Եվրոպայի մեր հայերին Ռուսաստանի այսինքն որտեղ որ հայ կար այդ ինչ էր կատարվում տեսնում էիք չէ դրա համար այդ մեր թասիբը չի կորել այդ մեր թասիբը կա սիրելի ժողովուրդ եւ ուզում եմ ասել ոչ մի բան դեռ կորած չի ամեն ինչեր արվեցին այստեղ հերոստամարաթոնները վերջի հերոստամարաթոնը վիրավոր ազատամարտիկների ապրեն բոլորը ես այստեղից ուղակի միայն լավն եմ ասում լավն եմ տեսել լավն ենք տես թողնենք ոնց է լի այդ վատնա բանաս կա առանց դրա չի լինի բայց եկեք վատը այնքան քիչ է բայց լավը այնքան շատ է եկեք լավ ակորդով ավարտենք լավ ակորդով վերջացնենք դրականով վերջացնենք 2020 թվականը եւ 2021-ը նույն դրական աուրայով սկսենք հենց հունվարի 1-ով սկսենք մեր հայոց պետականության շենացումը սիրելի ժողովուրդ ես դա եմ ուզում եւ գիտեմ որ դուք էլ եք դա ուզում այն տեսան ժողովուրդ հենց Հայաստանում այն տեսնում ժողովուրդը որ ոչ մեկ չի տեսնում ստեղ ինչքան էլ հերու ենք, բայց ինչ կա ընդեղա, այն իրանց մաշկի վրա են զգում, որ ասում է յարեն տիրոջն ա ցավ տալի, ժողովուրդ ջան, ցավները տանեմ, եւս մեկ անգամ, շնորհավորենք բոլոր մեր հայ ժողովրդի նոր տարին, մեր զինվորների նոր տարին, զոհված հերոսացին որդուկորես մայրերի, հայրերի նոր տարին, իրենց ցանկանալով մեծ համբերություն, ես եմ ասում, համբերություն, ուրիշ բառ չկա։ Շնորհավորել մեր վիրավոր զինվորներին, որ հիմա հիվանդանոցներում են։ Շատ շուտապույտ ապակինում մեր տղեկին, մեր քաջ տղեկին։ Ես ասում եմ տեսարան կար, չեմ ուզում ասել ինչ վիճակ էր զինվորը, չեմ ասի։ Ես տեսա հերիքա չեմ ասի։ Այդ ցավի մեջ գետաշեն էր երգում, ժողովուրդ ջան, պարկած անկողնում հիվանդանոցում, երաշտությունը դրած երեխեն երգում էր։ Բայց ազգին հաղթել կլինի ոչ, չի լինի ժողովուրդ, ցավները տանեմ չի լինի։ Մեզ շատ քիչ ժամանակ մնաց, Արտուր ջան, քանի րոպե։ Քանի? 4, եղավ ապեր ջան։ Մի երգել կերգեմ։ Ես ուզում եմ երգով ավարտենք, որ երգով էլ սկսենք, սիրելի ժողովուրդ։ Իմ հայրենակիցներ կանթեղ մշակութային հեռուստաժամի բազմահազար իմ ժողովուրդ ջան։ Շնորհավորում եմ ես այստեղից իմ կանթեղի անունից ձեր նոր տարին էլ ցավները տանեմ։ Ամենակարևորը իմ հայրենակիցներին կանթեղիս իմ լավ ժողովրդին ցանկանում եմ ամենալավն ու բարին։
լինեք առողջ, լինեք երջանիկ։ Նաև փոքրիկ հայտարարություն կար, սիրելիներս, պատեհ առիթ եղավ, թե չէ առիթը չէր, բայց հիմա այնպիսի մի առիթ է, ուրեմն ջակփաթ խանութ սրահը 3 օրից փակվելու է ընդհանրապես եւ ամբողջ ապրանքները լրիվ շատ սելերի տակ է Մկրտիչի մոտ ջակփաթ խանութը բոլորդ եթե կուզեք գնացեք որտեվ նման բան էլ չի ընձեռվի ձեզ Մկրտիչը բոլորի հրավիրում է որտեվ մի քանի օր է մնացել խանութը լրիվ փակվելու է եւ սպասում են ձեզ Մկրտիչը խնդրեց որ հաղորդեմ ահառելի զեղչերով ուրեմն ամեն ինչ գնացեք կտեսնեք վաղվանից գնացեք շատ քիչ օր է մնացել եղավ այսպես ժողովուրդ ջան մի երգել երգեմ որ երգը պետք է երգեի հա այս երգը կերգեմ շատ գեղեցիկ երգ է Կովկասի քաջեր գնանք մենք սասուն Մեր քուր եղբայրներ մեզ են սպասում Անդրանիկը քաջիրը ընկերներով շարժվում էր առաջ թուրքին ջարդելով Անդրանիկը քաջիրը ընկերներով շարժվում էր առաջ թուրքին ջարդելով մոտ է գարունը շուտով կբացվի հայոց քաջի ձայնը նորեն կլսվի մոտ է գարունը շուտով կբացվի հայոց քաջի ձայնը նորեն կլսվի հայերը անվախ հոգով միացած հրացան ուսին ոտքի են կանգնած հայերը անվախ հոգով միացած հրացան ուսին ոտքի են կանգնած հրացան ուսին ոտքի են կանգնելու բոլորովս սիրելի ժողովուրդ ավարտեցի կանթեղը 2020 թվականի վերջին հաղորդումը լավ լինեք առողջ լինեք ձեր ընտանիքների հետ, բալիկների հետ, թոռնիկների հետ ցավները տանեմ եւ 2021 թվականը դիմավորենք մեր հաղթանակներով, մեր հաջողություններով, մեր անկախ Հայաստանի մեծ հաջողություններով։ Լավ եղեք ցավները տանեմ, շնորհավոր բոլորիդ նոր տարին սիրելիներս։ Ցտեսություն, բարի գիշեր։